Գերմանական Mercedes-Benz-ը ներկայացրել է իր M-դասի թարմացված տարբերակը, որը սակայն այսուհետև կոչվի ոչ թե ML, այլ GLE դաս։ Քիչ ավելի առաջ գերմանացիները ներկայացրել էին GLE կուպեն, որը պետք է մրցակցի BMW-ի X6 մոդելի հետ։ Mercedes-ը փոխում է իր արտաճանապարհային մոդելների անվանումները, դրանց մակագրությունները առավելագույնս մոտեցնելով իր մարդատար մոդելների դասակարգմանը։ Այժմ արտաճանապարհային ունակություններով օժտված մոդելները կմատնանշվեն 3 տարրերով, որոնցից առաջին երկուսը կլինի GL հապավումը, իսկ երրորդ տարով կմատնանշվի դրանց դասային պատկանելությունը։ Այսպես GLA-ը կնշանակի A-դասի արտաճանապարհային մոդել, GLB-ն B-դասի։ Նախին GLK-դասը կվերանվանվի GLC-դասի և կնշանակի C-դասի արտաճանապարհային մոդել։ Միջին E-դասի արտաճանապարհային տարբերակ այժմ կոչվի GLE, նախին ML-դասի փոխարեն։ Mercedes-ի ամենամեծածավալ ջիպը, որն առաջ մատնանշվում էր որպես GL-դաս, այժմ կանվանվի GLS, այդպիսով մատնանշելով իր պատկանելությունը ներկայացուցչական S-դասին։ Տեղեկություններ կան, որ GLS-դասը կարող է ունենալ նաև ավելի շքեղ և երկարացված թափքով տարբերակ, որը կստանա Maybach հավելումը և կմրցակցի Bentley-ի և Rolls-Royce-ի ապագա ամենագնացների հետ։ Լեգենդար G-դասը հավանաբար այդպես էլ կմնա և չի փոխի իր անվանումը, որով կընդգծվի հատուկ վերաբերմունքն այս լեգենդար մոդելի նկատմամբ։ Ավելի կտրուկ հատված տանիքով և փոքր բեռնախցիկով տարբերակները 3 տարերին կավելացնեն նաև կուպե անվանումը, ինչպես GLE կուպեն։ Մի փոքր բարդ է թվում առաջին հայացքից, սակայն կարծում եմ քիչ ավելի ուշ, ավելի պարզ և հասկանալի կդառնան հապավումները, երբ վերահիշյալ բոլոր մոդելները հրապարակվեն։ Ինչ վերաբերում է արդեն նախկին ML-դասին, ապա պետք է արժանին մատուցել այս մոդելին, որը շուկայում հայտնվելով 1997 թվականին, ըստ էության սկիզբ դրեց SUV-ների, ասել է թե քաղաքային ջիպերի դասին, որոնք հավասարապես վստահ են իրենց գում թե սովորական ճանապարհներին, թե ճանապարհներից դուրս։ ML-ի այս վերջին երրորդ սերունդը թողարկվում է 2011 թվականից և այժմ այս մոդելի պլանային թարմացման կամ ինչպես ընդունված է ավտոմոբիլային աշխարհում ասել, facelift-ի ժամանակն է։ Սակայն M-դասը բացի արտաքին և ներքին թարմացումից ստանում է նաև նոր անվանում՝ GLE, որն ինչպես նշեցինք, արտաճանապարհային մոդելների մատնանշման նոր համակարգի արդյունք է։ Սակայն չնայած նոր անվանմանը, նոր GLE դասը պետք է ընկալել ոչ թե բոլորովին նոր մոդել, այլ որպես ML-ի թարմացված տարբերակ։ Նոր մեքենան ստացել է վերջին շրջանի ոճաբանությանը համահունչ դիզայն, հատկապես առաջնամասի ձևավորման հարցում, որտեղ ավելի ռելիեֆային կապոտը, անվաթևերը, լուսարձակները, ռադիատորի ճաղավնդակը մեծ եռաթև աստղով և բամպերը ավելի ընդգծված են ծավալային առումով և ավելի համապատասխան ֆիրմային նոր ոճին։ Հետևում սակայն փոփոխություններն ավելի քիչ նկատելի են։ Կանգ ազդանշանների թափանցիկ ետընթացի լույսերի համար նախատեսված հատվածն այժմ տեղավորված է ներքնամասում, իսկ բամպերի ստորին հատվածում տեղակայված խլացուցիչի խողովակներն այժմ առանձնացված և ընդգծված են։
AMG տարբերակի խլացուցիչները 4 հատ են՝ շեղանկյունների տեսքով եւ ավելի ագրեսիվ ձևավորված բամպերներով։ Սալոնում անմիջապես աչքի է ընկնում կենտրոնական վահանակի մեծ մոնիտորը և նոր գծագրություն ստացած երաթև բազմաֆունկցիոնալ ղեկանիվը։ Ավելի պատկառելի այս դասում առաջին անգամ հայտնված և այնուհետև ավելի դեմոկրատական C դասում առաջարկված օժանդակ ֆունկցիաների կառավարման համակարգն այստեղ ևս առկա է իր կլոր տափողակով և վրայի սենսորային թաշպադով։ Սմարթֆոնների կառավարմանը բնորոշ ֆունկցիաներով, որի հետ աշխատելը դարձել է չափազանց հեշտ և ինքնին։ Ավելացել են նաև սալոնի գունային լուծումները և հավաքման նյութերի տեսականին, որն իր մեջ ներառում է կարբոն, ալյումին, հունական կաղնուփայտ, ևկալիպտ և դաշնամուրային լաք, նապա բարձրորակ կաշի և թանկարժեք ալկանտարա թավշակաշի։ Ինչ վերաբերում է շարժիչային գամային, ապա այստեղ կան ինչպես հին, սակայն ավելի հզորացված ագրեգատներ, այնպես էլ բոլորովին նորեր։ Շեմայի մոդելներն ունեն դիզելային տուրբոշարժիչներ 2.1 լիտրանոց 4 մխոցային շարային 204 զյաուշ հզորությամբ և 3 լիտր աշխատանքային ծավալով վեաձև 258 զյաուշ հզորությամբ։ Դիզելային տարբերակները ստացել են 9 աստիճանով 9 G-Tronic ավտոմատ փոխանցումատուպ, որն էականորեն տնտեսում է վառելիքը GLE 250 T-ի դեպքում 100 կմ-ին հասնելով 5.4 լիտրի։ Բենզինային շարժիչները մի քանիսն են։ 3 լիտրանոց վեաձով 6 մխոցային կրկնակի տուրբո ներմուծիչով տարբերակը զարգացնում է 333 ձիաշ հզորություն և մատնանշում որպես GLE 408 ֆորմատիկ։ GLE 500 ֆորմատիկ տարբերակն ունի 8 մխոցային շարժիչ, 4.7 լիտր աշխատանքային ծավալով և կրկնակի տուրբո ներմուծիչների օգնությամբ զարգացնում է 435 ձիաշ հզորություն։ Նոր GLE դասը ստացել է բոլորովին մի նոր տարբերակ ևս, վարդակից սնուցվող plug-in հիբրիդային տարբերակ։ Այս տարատեսակը մատնանշվում է որպես GLE 500 փոքրատառ E ֆորմատիկ։ Այս մոդելի ուժային համակարգը բաղկացած է վերահիշատակված 333 ձիաուժանոց PV-ից և 116 ձիաուժանոց էլեկտրական շարժիչից, որն ինտեգրված է 7 աստիճանով 7 G-Tronic ավտոմատ փոխանցումատուպին։ 442 ձիաուժ ընդհանուր հզորություն ունեցող ամենագնացը 100 կմ-ին ծախսում է ընդամենը 3.3 լիտր վառելիք և կարող է բացառապես էլեկտրականությամբ անցնել 30 կմ ճանապարհ, մինչև 130 կմ/ժ առավելագույն արագությամբ։ Հիբրիդային մեքենան ունի վարման էլեկտրական, բենզինային և խառը ռեժիմներ։ Porsche Cayenne-ի և BMW X5-ի թոփ տարբերակներին հաջողությամբ դիմակայելու համար Mercedes-ում իհարկե չեն մոռացել նաև AMG տարբերակի մասին, որն այժմ առաջարկվում է հզորության 2 աստիճանով. 557 ձիաուժանոց Mercedes AMG GLE 63 5.5 լիտր աշխատանքային ծավալով վեաձև 8 մխոցային տուրբոշարժիչով և GLE 63S, որի հզորությունը հասցված է 585 ձիաուժի։ Առաջին տարբերակը 100 կմ/ժ արագությանը հասնում է 4.3, իսկ այս տարբերակը 4.2 վայրկյանում։ Նախկին ML63 AMG-ին այս վարժությունը կատարում էր 4.8 վայրկյանում։
Ճանապարհներից դուրս վարման սիրահարներին Mercedes-ն առաջարկում է off-road ATT-ը, միջեցնող փոխանցումաշարքով եւ միջտեռնային բլոկավորվող դիֆերենցիալով։ Նոր համակարգերից կարելի է առանձնացնել վթարների բացառման Collision Prevention Assist Plus ավտոմատ արգելակման եւ կողային քամու դեմ կայունացման Crosswind Assist համակարգերը։ Նոր GLE դասը շուկայում կլինի առաջիկա 4-5 տարիների ընթացքում եւ այնուհետեւ կփոխարինվի նոր մոդելով։